Շատերը կարծում են, որ Կիտ-Կատը պարզապես շոկոլադ է, բայց Ճապոնիայում այն մի քիչ ավելին է։ Քննություններից առաջ ուսանողները ոչ միայն սովորում են, չարչարվում են, որպեսզի հանձնեն քննությունները, այլ նաև ստանում են Կիտ-Կատ ծնողների, բարեկամների կամ ընկերների կողմից։ Ինչու՞։ Որովհետև Կիտ-Կատը հնչում է ինչպես կիտտոկացու, իսկ ճապոներեն կիտտոկացու նշանակում է անշուշտ կհաղթես, անպայման կհաղթես։ Ոմանք նույնիսկ չեն ուտում այն, դնում են պայուսակի մեջ կամ սեղանին որպես թալիսման։ Պատկերացնում եք, Կիտ-Կատը, այդ շոկոլադը դառնում է թալիսման։ Կան նաև հատուկ համեր, որոնք գոյություն ունեն միայն մեկ սեզոն, մի քաղաքում, մի պահի համար։ Այդ պահին Կիտ-Կատը այլևս պարզապես շոկոլադ չէ, այն դառնում է հույս, աջակցություն և մեկի լուռ ասած խոսքը՝ ես հավատում եմ քեզ։ Ճապոնիայի մասին ավելի շատ հետաքրքիր վիդեոների համար անպայման բաժանորդագրվեք իմ ֆեյսբուքյան և յութուբյան էջերին։ Bye bye։